ձեզ սիրելի հայրենակիցներ հույսում եմ լավ եք առողջ եք բայց իհարկե վերջին օրերին ըստ ամենայնի շատ իրադարձություններ կան որոնք հանրային մեծ ուշադրություն են ստանում բայց ուզում եմ ցավով նշել որ կարծես թե կորոնավիրուսի ճգնաժամը մեր ընդհանուր ուշադրությունից այսինքն հանրային ուշադրությունից դուրս է մնում եւ մենք այստեղ պրոբլեմների առաջ ենք կանգնում արդեն մի քանի օր 100-ից ավել կորոնավիրուսային դեպքեր են արձանագրում սիրելի հայրենակիցներ ինչը նշանակում է համաճարակային պայմանները մեր երկրում ցավոք սրտի համատարած կերպով չեն պահպանվում ըստ էության մենք հաշվի առնելով երկրում առկա տնտեսական եւ սոցիալական վիճակը հաշվի առնելով նաեւ այն որ կորոնավիրուսը դեռ երկար շարունակելու է ներկա մնալ մեր կյանքում որոշեցին գնալ փուլային որոշակի սահմանափակումների նվազման եւ մենք այդ ճանապարհով գնում ենք այս ընթացքում բացվել են ըստ էության տնտեսական գործունեության բոլոր ձևերը նրանք որ չեն բացվել մենք պատրաստվում ենք բացել բայց հիշում եք հույս ունեմ որ մենք հայտարել էինք որ այս ամեն ինչ արդյունավետ կլինի եթե մենք անցնենք կորոնավիրուսի դեմ պայքարի ապակենտրոն մարտավարության ինչ է սա նշանակում սա նշանակում է որ մեզնից յուրաքանչյուրը պետք է որոշակի կանոններ պահպանելու պատասխանատվություն ստանձնի եւ ես իմ դիտարկումներով կարող եմ ասել որ ես այսօր տեսնում եմ փողոցներում իրար բարևող ձեռքով բարևող մարդկանց կներեք արտահայտությանս իրար շատ մոտ չեմ ուզում ասել իրար քիթը մտած զրուցող մարդկանց եւ սա մեծ պրոբլեմ է եւ մենք այս տեմպերով կարող ենք շատ լուրջ ճգնաժամի առաջ կանգնել սիրելի հայրենակիցներ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի որ մեզնից յուրաքանչյուրը ունի հնարավորություն ա չվարակվելու եւ ուրիշներին չվարակելու եթե պահպանի այն կանոնները, որոնց մասին մենք խոսել ենք, առաջինը պահպանել սոցիալական հեռավորություն, կամ եթե նույնիսկ իրար հետ մոտ տարածությունից շփվելու անհրաժեշտություն կա խոսելու, այդ առանց դիմակների չի կարելի ուղղակի իրար հետ խոսել առավել եւս մեծ փոքր տարածությունից։ Երկրորդ կանոնը սա սոցիալական հեռավորության կամ սոցիալական անվտանգության պահպանությունն է։ Երկրորդ կանոնը չախտահարված ձեռքերով ուղղակի դեմքին չդիպչել։ Այսինքն, եթե վարակը տարածվում է, այդ թվում ամենա տարածված թերևս ձևերից մեկն այն է, երբ որ վարակակիրը դիպչում է ինչ որ մի տարածքի, հետո մենք այդ նույն տարածքին ենք դիպչում, հետո մեր ձեռքը տանում ենք դեպի մեր դեմքը։ Ես ուզում եմ կրկին կոչ անել, որպեսզի մենք առանց ախտահանման, առանց ախտահանված ձեռքերի մեր դեմքին չդիպչենք եւ ընդհանրապես առանձնահատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել հակա համաճարակային կանոնների պահպանմանը եւ աշխատանքի կազմակերպման ընթացքում եւ անհատական հիգիենայի կանոնների պահպանման ընթացքում ելի կրկնում եմ վերջին օրերին մենք 100-ից ավել կորոնավիրուսային դեպք ենք ունենում մենք արդեն 48 մահ ունենք եւ իհարկե մենք նաեւ բուժվածներ ունենք եւ մեր մարտավարությունը հետեւյալն է սիրելի հայրենակիցներ քանի որ կորոնավիրուսը նվազագույնը մի տարի մեր կողքին է լինելու մենք պետք է սովորենք ապրել զուգահեռ բայց ապրել զուգահեռ չի նշանակում առանց կաշկանդվածության վարակվել առանց կաշկանդվածության վարակել ուրիշներին եւ առանց կաշկանդվածության այսպիսի ճգնաժամ ստեղծել եթե այս տեմպերով մենք գնանք եւ նոր հիվանդացումների դեպքերը այս տեմպով ավելանան մենք նորից ստիպված ենք լինելու գնալ սահմանափակումների եւ սահմանափակումների նպատակը այն է լինելու որ հանկարծ
մենք չունենանք այնպիսի իրավիճակ, որ բուժօգնության կարիք ունեցող որևէ քաղաքացի մնա առանց բուժօգնության, այսպիսի վիճակը բացառելու համար։ Բայց մենք բոլորս անհատական պատասխանատվությամբ կարող ենք այս իրավիճակից խուսափել, եւ ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ խստիվ հետևել հակահամաճարակային կանոններին, եւ այդ կանոններից երեքը իմ կարծիքով լիարժեք տալիս են հնարավորություն, որ մենք խուսափենք վարակվելուց։ Առաջինը սոցիալական որոշակի հեռավորության պահպանումը, երկրորդը չախտահանված ձեռքերով դեմքին չդիպչելը, եւ երրորդը չախտահանված եւ չմաքրված սպասքից ընդհանրապես չօգտվելը։ Եթե մենք այս երեք կանոնները պահպանենք, հավաստիացնում եմ ձեզ, խնդիր չենք ունենա։ Սիրելի հայրենակիցներ, հիմա նաև ես ուզում եմ ասել, որ այս ապրիլի 4-ից հետո այս սահմանափակումների նվազեցումը թույլ է տվել, որպեսզի մեր տնտեսությունը վերականգնման որոշակի միտումներ ցուցաբերի, ինչը նաև դրական ազդեցություն կունենա նաև սոցիալական վիճակի վրա, բայց ելի եմ ուզում մեզ բոլորիս կոչ անել, անպայման պահել հակահամաճարակային միջոցառումները, հակառակ դեպքում մենք ստիպված ենք լինելու նորից գնալ սահմանափակումների, ինչը խիստ անցանկալի միջոցառում է մեզ համար, բոլորիս համար, ձեզ համար, մեզ համար, այսինքն մեր ու ձերը որն է, ինչ տարբերություն։ Այս պահին ուզում եմ ասել նաև, որ երեկվա դրությամբ կառավարության ընդունած հակաճգնաժամային միջոցառումների շրջանակներում 73 միլիարդ դրամ բաշխվել է, եւ այդ ծրագրերից օգտվել են ավելի քան 1.1 միլիոն քաղաքացի, 1.1 միլիոն քաղաքացի, բայց իմ խնդիրը այսօր ձեզ բոլորիդ հիշեցնելն է, կոչ անելն է, որ կորոնավիրուսի ճգնաժամը ծավալվում է, համաճարակը ծավալվում է ամբողջ թափով, եւ ես ձեզ խնդրում եմ, կոչ եմ անում, պահպանել հակահամաճարակային կանոնները, սոցիալական հեռավորություն առանց ախտահանման ձեռքերի չդիպչել ձեռքերին, դեմքին, եւ չօգտվել այնպիսի սպասքից, որի ստերիլության եւ մաքուր լինելու մեջ համոզված չենք։ Շնորհակալ եմ այսքանը, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ ժողովուրդ ջան, եւ հույս եմ դնում ձեզնից յուրաքանչյուրի վրա, որ կցուցաբերեք առանձնահատուկ պատասխանատվություն։ Սա կարեւոր է, որպեսզի մենք առաջիկա մի տարվա ընթացքում մի քանի անգամ ստիպված չլինենք փակվել եւ հետո նորից փակվել, բացվել եւ ամեն ինչ սկսել զրոյից։ Այսքանը հույս եմ դնում ձեր վրա եւ խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ պահպանել հակահամաճարակային կանոնները։ Շնորհակալ եմ։ Վարչական վարույթները եւ տուգանելու իմաստը ոչ թե այն է, որ մարդիկ վարակվեն, մենք գնանք տուգանենք, իմաստն այն է, որ դա որոշակի կանխարգելիչ դեր կատարի եւ զգոնությունը մարդկանց բարձրանա, եւ մինչ անդրադառնալը արդեն ապակենտրոն պայքարին եւ անհատական պատասխանատվությանը, ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել Պարետատանը այս ընթացքում կատարած հսկայածավալ աշխատանքի համար եւ առողջապահության նախարարությանը այս ընթացքում կատարած աշխատանքի համար, եւ անկեղծ ասած ամենօրյա մեր հանդիպումների ժամանակ, երբ որ մենք հանդիպել ենք, քննարկել ենք, ես ճիշտ ասած շատ հաճախ այս վերջին շրջանում հիշում եմ Ալբեր Կամյուի Ժանտախտը վիպակը, որտեղ նկարագրվում է Ժանտախտի դեմ պայքարը, եւ այդ պայքարի ամենակարևոր առանձնահատկությունը, որ ամենայն դեպս Կամյուն նկարագրել այն է, երբ որ հնարավոր չի լինում չափել կոնկրետ օգտակար գործողության գործակիցը, երբ որ ինչ որ բան արվում է, եւ ոչ մեկ սովորական առողջապահության դեպքում շատ պարզ է, վիրահատվեց հիվանդը, կարելի է մի ժամից, երկու ժամից, մի օրից, ու մի քանի օրից հասկանալ արդեն ինչա տեղի ունենում։ Այս պարագայում երբեմն աշխատանքը եւ նրա ծավալները անընդգրկելի են եւ անկանխատեսելի, եւ երբեմն արդյունքը կամ հետեւանքը տեսանելի է լինում։